Մենք 44-օրյա պատերազմից հետո 44-օրյա պատերազմից հետո ունենք անհետացած զենքի մեծ քանակ, հայտարարեց վարչապետը, նշելով, որ հարցը քննարկվել է նաև անվտանգության խորհրդում։ Եվ ես նաև ներքին գործերի նախարարին այդ թեմայով տվել եմ հանձնարարականներ, որ մենք զենքի ապօրինի զենք զինամթերքի փնտրտուքի հետ կապված մեր մեթոդաբանությունները պետք է որոշակի վերանայենք, որովհետև այն մեթոդաբանությունները, որոնցով մենք աշխատել ենք, իրենք այլևս չեն համապատասխանում նոր մարտահրավերներին։ Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունը հետևեց գլխավոր դատախազի զեկույցին, երբ վերջինս հայտարարեց, որ Հայաստանում վերջին ամիսներին առանձնապես ծանր հանցագործությունների թիվն աճել է։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքում է ադրբեջանական դիրքերը գնդակոծելու Բաքվի պնդումը։ Ադրբեջանը հայտարարել է, թե հայկական կողմը գիշերը կրակել է Նախիջևանի դիրքերի ուղղությամբ։ Հայկական կողմը կրկին հիշեցնում է, որ Հայաստանի վարչապետի աշխատակազմն առաջարկել էր հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի և կամ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել։ Ադրբեջանը բանակցություններ է վարում Իրանի տարածքով հաղորդակցության ուղիների բացման համար, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակը, նշելով, թե եթե Հայաստանը պնդում է իր դիրքորոշումը, ապա Ադրբեջանն այլ ընտրանքային տարբերակներ ունի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը հանդիպել է Հայաստանի երկրորդ և երրորդ նախագահներ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի հետ։ Ըստ հաղորդման, Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ հանդիպում դեռևս չի կայացել Տեր-Պետրոսյանի գրասենյակի կողմից ներկայացված հարգելի պատճառներով։ Ռուսաստանում Հայաստանի դեսպան Գուրգեն Արսենյանը 3 իր հավատարմագրերի պատճենն է հանձնել Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինին, այսպիսով անցնելով իր լիազորությունների լիարժեք կատարմանը։ Ըստ հաղորդման, Արսենյանը հույս է հայտնել, որ մեջբերում եմ դեսպանությունն իր առաքելության իրականացման ընթացքում կշարունակի վայելել Ռուսաստանի իշխանությունների բարեհաճությունը և աջակցությունը։ Ռուսաստանի փոխարտգործնախարարը և Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման հարցերով Թուրքիայի հատուկ ներկայացուցիչը քննարկել են հարավային Կովկասում կայունության և խաղաղության հասնելու ուղիները։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենը և Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Դևիդ Լամինը Կիևում բանակցություններ են վարել Ուկրաինայի նախագահի հետ։ Պետքարտուղարը հաստատել է, որ Կիևում քննարկվել են նաև Ուկրաինայի կողմից Ռուսաստանի դեմ հեռահար զենքի կիրառման սահմանափակումները վերացնելու հարցը։ Բլինքենն ասել է, որ քննարկումների բովանդակությունը կփոխանցի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին։ Պետքարտուղարը միևնույն ժամանակ շեշտել է մտահոգությունները, որ հեռահար զենքի կիրառումը Ռուսաստանում թիրախների դեմ կարող է սրել իրավիճակը։ Dozens of other countries that continue to support Ukraine's success, Ukraine's victory.